Զինվորական երթումը պարտադիր զինվորական ծառայության անցնելու առաջին պատասխանատու և ամենակարևոր արարողությունն է։ Զինվորականը երթում է տալիս մեկ անգամ և պարտավոր է այն կատարել ամբողջ կյանքում։ Անցած շաբաթ օրը Կապանի Էն Զորամասի մի խումբ զինվորներ երթվեցին անձնվիրաբար ծառայել հայրենիքին։ Ծառայությունը անցնելով Հայաստանի Հանրապետության զինված ուժերում հանդիսավոր կերպով երթվում է։ Անձնվիրաբար ծառայել հայրենիքիս, Հայաստանի Հանրապետությանը և հանունյա չխնայել կյանքս։ Ենթարկվել Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը և օրենքներին, անվերապահորեն կատարել հրամանատարներից հրամանը, պահպանել ռազմական գաղտնիքը, ու թե դրժեմ երթումս, թող պատժվեմ օրենքի ամբողջ խստությամբ, երթվում եմ։ Վերջին տարիներին ավանդույթ է դարձել երթման արարողություններն անցկացնել պատմամշակութային վայրերում ու եկեղեցիներում։ Կապանի Զորամասի հրամանատարությունն այն անցկացրեց Գարեգին Նժդեհի անվան հուշահամալիրում։ Վայրը պատահական չէ ընտրված, քանի որ մենք գտնվում ենք մեծ զորավարի Գարեգին Նժդեհի ներքո, չեմ ասում իր հուշարձանի մոտ, այլ իր ներկայությամբ մենք երթում ենք տալիս ծառայելու հայրենիքին, ազգին, պետությանը, և վայրը մեր համար, հատկապես զինվորականներիս համար, շատ խորհրդանշական է։ Երթման արարողությամբ է, որ սկսվում է իսկական ծառայությունը, ասում է Զորամասի հրամանատար Կարեն Սերոփյանը։ Այդ իսկ օրվանից սկսած առավել ևս պարտավորվում են լինել զգոն, լինել խիզախ, պաշտպանել ընտանիքը, ազգը, հայրենիքը և ծառայել մեր պետությանը։ Զինվորները գոհ են ծառայությունից, նրանց ծնողները նույնպես։ Երբ չէի նկատում, չէի կարա ճանաչեի, բայց վերջ ճանաչեցինք։ Երկու տղա ես, իմ են միածել Ղարաբաղում ծառայում, հիմա սրանց հետ ուտում եմ ընդե Մարտունի երրորդում, պետք է այդ միրանել տեսնեմ, նոր տուն եթամ։ Երեխեն գոհ է, նորմալ է, 40 օրա ծառայում է, նորմալ է, համ սնունդն է, գոհ, համ կա հրամանատարությունից է գոհ։ Զինվորներին շնորհավորելու էին եկել մարզպետարանի ու քաղաքապետարանի ներկայացուցիչներ, հոգևոր հայրեր և այլ հյուրեր, իրենց զավակներին շնորհավորեցին նաև ծնողներ, տատիկներ ու պապիկներ, մի տատիկ գեղագիտական ազգային կենտրոնի գեղանկարչուհի Գայանե Միքայելյանը, նույնիսկ նվեր էր բերել Զորամասի հրամանատարին։ Ի սրտե շնորհավորում եմ մեզ բոլորիս, որովհետև պահը իսկապես պատմական է։ Պատմական այնքանով, որովհետև շարունակաբար մենք վկա ենք դառնում հայկական բանակի նորանոր հաջողություններին և կայացմանը, որովհետև հայ ժողովրդի լինելիության գրավականը դա մարտունակ հզոր բանակն է, դա մեր անսասան հավատքն է։ Ես մաղթում եմ, որպիսի մեր զինվորները մեծ ուժով, կարողությամբ, անմնացորդ կերպով կարողանան իրենց ծառայությունը բերել մեր երկրի պահպանմանը, որովհետև պահպանելով հայրենի սրբազան երկիրը, իրենք պահպանում են իրենց առաջիներթին, իրենց ընտանիքներին, իրենց քույրերին և մայրերին։ Եվ այսօր, երբ մենք կարողանում ենք մեր գլուխը հանգիստ դնել բարձին, դրանով պարտական ենք Աստծուն և մեր զինվորներին։ Իմ և Սյունիքի մարզպետ Սուրեն Խաչատրյանի անունից մեր բարեմաղթանքներն են հղում ձեզ, որպեսզի դուք կարողանաք ծառայել հայրենիքին այնպես, ինչպես ծառայել են ձեր ծնողները, ձեր քեռիները, ձեր հորեղբայրները, պապերը, այն բոլոր տղաները, ովքեր քաջ գիտակցել են, որ հայոց աշխարհի փրկությունը միայն բանակ ունենալու մեջ է։ Այստեղ հնչեցին սուրբ և հզոր խոսքեր, ծառայում ենք Հայաստանի Հանրապետությանը։ Մենք բոլորս ենք ծառայում, ծառայում ենք դուք ծնողներ, որ ունեցաք այսպիսի անուշ ու բարի երեխաներ, որոնք չխուսափեցին և գտնվում են մեր զորքում։ Ես ուզում եմ, որ դուք հասկանաք, ամենակարևոր գործը, որ դուք անում եք, սիրել ու պաշտպանել ձեր հայրենիքը, ձեր ընտանիքը, ապրեք առողջություն և մեծ մարտականություն։ Առաջի անգամ, որ մի բան է կատարվում, ուզում ես նշել, չէ՞ Սամվել ջան։ Ուրեմն տեսեք, ես կներել եք, որ պիտի ասեմ, բայց ղափանում չէի եղել, Հայաստանում շատ եմ եղել և ուրիշտեր, բայց ղափանում չէի եղել, ու ես նկարել եմ մտքով, այսինքն պատկերացնելով, որ այն տեղը, որտեղ ծառայում են մեր զինվորները, կա եկեղեցի, կա գյուղական պատկերներ և կա ներշնչակ, և զինվորի և ուժի նմանացան ձիերը, նժույգները,
Ես կարծում եմ, որ մեր բոլորի անունից եմ ես դա։ Ես գիտեմ, որ դուք երկուս ենայիք մի անուշ լավ բան ասել և նվիրել նրանց։ Դու տվեք ես իմ ձերտագործությունը, որը եկեք մի քիչ լոպազանամ, աշխարհի տարբեր թանգարաններում է կախված, եկեք ես նվիրեմ Վաշտին, հանձի մրցես։ Սականում է բոլորի տարոսություն, բարի վերադարձ, թող դժնեի թևավոր խոսքերը լինեն ձեր սրտերում, հայրիկի համար կատարած պարքը բոլորից պարքն է, ես ինքս լինելով երկրորդ ծնող շատ հպարտ է, որ այսօր գտնվում եմ իմ թոռանս երթմանը, ողջում եմ բոլորին, առողջ լինեք, բարի վերադարձ։ Բանակն է երկրի անվտանգության երաշխիքը, ուստի հայ զինվորին առողջություն և անվտանգ ծառայություն մաղթենք։ Ի ուրախություն դպրոցականների սեպտեմբերի 1-ին տեղումներ չեն լինի։ Այս մասին այսօր հայտարարեց Սյունիքի մարզային հիդրոմետ ծառայության պետ Ժորա Գևորքյանը։ Սեպտեմբերի 1-ից 5-ը սպասվում է առավելապես տեղումների եղանակ, օդի ջերմաստիճանը աստիճանաբար կբարձրանա 4-ից 5 աստիճանով, սեպտեմբերի մինչև 5-ը հովտային շրջաններում օդի ջերմաստիճանը սպասվում է 33 մինչև 28-33 աստիճան, լեռնային շրջաններում 22-27 աստիճան։ Ժորա Գևորքյանը մանրամասը ներկայացրեց նաև ամբողջ սեպտեմբեր ամսվա կանխատեսումները, սպասվում են բարենպաստ եղանակային պայմաններ։ Օդի ամսական միջին ջերմաստիճանը հովտային շրջաններում սպասվում է 19-21, լեռնային շրջաններում 12-13 աստիճան, որը մոտ է բազմանան միջին արժեքի։ Առանձին օրեր սպասվում է ջերմաստիճանի օդի ջերմաստիճանի բարձրացում հովտային շրջաններում 33-35, նախալեռնային շրջաններում 23-26 աստիճան, երրորդ տասնյակում սպասվում է օդի ջերմաստիճանի նվազում գիշերը հովտային շրջաններում 7-10 աստիճան, լեռնային շրջաններում 4-6 աստիճան։ Ամսական տեղումների քանակը սպասվում է նորմային մոտ, հովտային շրջաններում 19-41 մմ, լեռնային շրջաններում 19-61 մմ։ Այսօր ամռան օրացույցային վերջին օրն է, բայց եղանակը դեռ ամառային է լինելու, ասում է օթերևութաբանը։ Ամռան արևը շարունակելու է ժպտալ ու ջերմացնել բնությունը։ Ամռան ավարտը կլիմայական բնութագրությամբ համարվում է այն ժամանակը, երբ օդի ջերմաստիճանը օրական միջին ջերմաստիճանը 15-ից ցածր է լինում։ Սյունիքում հովտային շրջաններում սեպտեմբերին դեռևս շարունակում է եղանակային պայմանների ամառային ռեժիմը, իսկ լեռնային շրջաններում սկսում է աշունը 1979 թվականին օդի ջերմաստիճան կտրուկ իջեցում է նկատվել, բարձրադիր գոտիներում տեղացել է ձյուն։ Առաջին ցրտահարությունը դիտվել է 79 թվականին։ Սյունիքում հաճախակի դիտում է մառախող, հովտային շրջաններում նախալեռներում 6-11 օր, իսկ լեռնային շրջաններում 14-19 օր։ Փաստորեն արևոտ եղանակներ դեռ կլինեն և մենք էլ ստիպված չենք լինի ժամանակից շուտ տաք ու ծանր հագուստներ կրել։ Սեպտեմբերի 1-ին նոր ուսումնական տարվա սկիզբ հայտարարվեց նաև նախակրթարաններում։ Կապանի համար 8 նախակրթարանում բոլոր խմբերը արդեն համալրված են։ Այս տարի նախակրթարանը իր դռները բացեց նաև նորեկ 33 երեխայի համար։ Ունենք ուրեմն հերթագրված 58 երեխա, բայց 58-ից մենք կարողացանք տեղավորել 32 երեխա։ Անցյալ տարի դպրոցենք ճանապարհը 33 երեխա։ Ունենք հերթագրվածներ 2012 թվականին ծնված երեխաները շատ են, բայց հիմա առայժմ տեղ չունենք։ Կրցել առաջին խումբը բոլորը նոր երեխաներ են, դե բնականաբար առաջին օրը մի քիչ երեխաները լացում են, բայց այսօր արդեն լավ ամսի 2-ն է, այսօր արդեն երեխաները բավականին հարմարվել են։ Չնայած ուսումնական տարին դեռ նոր է սկսվել, բայց այստեղ պատրաստվում են սեպտեմբերի 21-ին տոնելու անկախության տարեդարձը, իսկ ակադեմիական պարապմունքները կլինեն սեպտեմբերի 10-ից։ Սպասում է Սպորտլանդիա անկախության օրվա արխիվ և ավակմբի երեխաները կմասնակցեն Սպորտլանդիային։ Ունենալու ենք միջոցառում, որը կմասնակցի միջին և ավակմբի երեխաները։
Նախակրթարանի տնօրեն Մարինե Պետրոսյան, անդրադառնալով առաջկա խնդիրներին, առաջնային համարեց նախակրթարանի երկու խմբերի համար առանձին սանհանգույց ունենալը։ Նախակրթարանի ամենաառաջնային խնդիրը նաև որ երկու խումբ հիմա օգտվում են մեկ սանհանգույցից, որը շատ անթույլատրելի է, համարյա թվով 53-54 երեխա օգտվում են մեկ սանհանգույցից, և երկրորդն էլ որ ունեն գույքի մեծ խնդիր։ Նշենք, որ փոփոխության է ենթարկվել նաև ճաշած ցանկը։ Աշնան այս ամիսներին մեզտեղ են զբաղեցնում մրգերն ու բանջարեղենները։ Սեպտեմբեր 1-ին առաջին զանգը հնչեց նաև Կապանի համար 2 երաժշտական դպրոցում։ Օրվա երկրորդ կեսին դպրոցական դասերից հետո կրթօջախը դիմավորեց առաջին ընդունելությամբ հայտագրված 18 երեխայի, այս տարվա առաջին դասարանցիներին, որոնց շարքերը դեռ համալրվելու են նոր դիմորդներով։ Երաժշտական այս հաստատությունում նախկին տնօրենի այլ աշխատանքի տեղափոխվելու պատճառով տնօրենի պաշտոնակատար է նշանակվել Գայանե Հարությունյանը։ Հենց նա էլ ողջունեց սյուրերին և շնորհավորեց աշակերտներին գիտելիքի և դպրության օրվա կապակցությամբ։ Շնորհավորում եմ ձեզ նոր ուսումնական տարվա մեկնարկի կապակցությամբ։ Մաղթում ձեզ առողջություն և նոր ձեռքբերումներ։ Այսօրվա տոնը կարևոր է ամբողջ մարդկության համար, տոն, որը տալիս է մեզ ճիշտ ապրելու, ազնիվ լինելու և ամբողջ կյանքի ճանապարհը գիտակից լինելու, գիտության, կրթության և ինչու չէ, արվեստի դպրոցներում արվեստի տոն է այսօր։ Ուստի մաղթում ենք մեր բալիկներին, նաև մերն են բալիկները։ Բարի երթ, թող կանաչ լինի այս ուսումնական տարվա սկիզբը, թող ուսման ծարավը նրանց հասցնի բարձր աստիճանների։ Առաջին դասարանցիների համար դպրոցի ղեկավարությունը նվերներ էր պատրաստել՝ սոլֆեջո առարկայի համար մատիտ և նոտաների տետր, որոնք սիրով հանձնեց փոքրիկներին։ Գայանե Հարությունյանը ավարտական դասարանցիների համար ևս անակնկալ էր պատրաստել, նրանց հաջողություններ մաղթեց և ավարտական վկայականներ հանձնեց։ Իսկ դպրոցի գերազանց առաջադիմության աշակերտները պարգևատրվեցին գովացանագրերով։ Երեխային փողոցից կտրելու և սպորտով զբաղվելու համար մեծ աշխատանք է տանում նաև Կապանի Դավիթ Համբարձումյանի անվան մանկապատանեկան մարզադպրոցը։ Այսօր գործում է 8 մարզաձև, որի խմբերը այս տարի դեռևս չեն կազմավորվել։ Ամենաշատ պահանջարկը խաղային մարզաձևերում է, ասենք պահանջարկ դրեցնել ունենք 8 մարզաձև, ասենք վոլեյբոլ, բասկետբոլ, ֆուտբոլ, սեղանի թենիս, ծանրամարտ, ըմբշամարտ ջուդո, բազկամարտ, կարատե, այդ ձևերն են գործում մեր մոտ, ինձ որ ասես պահանջարկ այս ձևերն, պահանջարկը կա, բոլոր մարզաձևերն պահանջարկը կա, տեղը կա, բայց երեխեքի քանակն է, ասենք մի խմբում կարող է 10 հոգի լինի, մի խմբում 15 հոգի չէ։ Անհատական մոտեցում ցուցաբերելու համար այս ուսումնական տարում մարզադպրոցում առկա խմբերը ձևավորվելու են այնպես, որ ընդգրկված կլինեն քիչ մարզիկներ։ Նոր ուսումնական տարում խմբերի նոր կանացուն ենք ստացել մարզադպրոցների առար խմբերի քանակի մասին։ Ահագին համեմատածին նախորդ կանացան, ահագին պակասացրել են թիմերում քանակը։ Խմբում եթե առաջ 15 հոգի էր, հիմա սարքերն է 10 հոգի, որ 10 հոգի ավելի հեշտ աշխատել, քան 15 հոգի համար։ Լյուդվիկ Ավաքյան անդրադարձավ նաև նախորդ ուսումնական տարվա ընթացքում մարզադպրոցի սաների մասնակցած մրցույթներին ու հասած հաջողություններին։ Մասնակցել ենք հիմնականում վոլեյբոլ, ծանրամարտ և կարատե մարզաձևից։ Դպրոցականների 24-րդ մարզական խաղեր, քաղաք Արտաշատ, բասկետբոլի փնջային միջմարզային առաջություն։ Գրավել ենք երկրորդ տեղ բասկետբոլի պատանների թիմը։ Վոլեյբոլի հայ պատանների առաջություն 2000-2001 թվականին ծնված
Փնջայի մրցումներում քաղաք Գորիս գրավել ենք առաջին տեղ եւ մասնակցել եզրափակիչ։ Եզրափակիչում գրավել ենք 4-րդ տեղ։ Եվրո 4-րդ տեղի համար պայքարելու համար գրավել ենք 4-րդ տեղ Մարդիչ Սուրիկ Մանուշյանը, ինչպես գիտեք, ծանրամարտի պատանեի եւ աղջիկների առաջին ունենք ծանրամարտում 2 աղջիկ՝ Միջայլոց Մովսյան Վալենտինան իրակաշային կարգում գրավեց 7-րդ տեղ, իսկ Վերոնիկա Մարտիրոսյանը 4-րդ տեղ, Արթուր Գրիգորյանը պատանեից գրավեց 4-րդ տեղ, Միջայլոց Վալենտինա Մովսյանը հրավիրվեց ուսումնամարզական հավաքի Ծաղկաձորում և քաղաք Աբովյանում հանրապետական մարզիչների հրավերով։ Եթե հաշվենք այսքան նեղ սուղ մրցումներում, այսքան հոգի մասնակցել են, այսքան ձևից, ես համարում եմ բավարար։ Մարտադպրոցի հատակը դեռևս գտնվում է անմխիթար վիճակում, ուրև անցկացվում են պարապմունքները։ Վերանորոգման խնդիրն է մարտադպրոցի հատակը, որ չգիտեմ ինչ վիճակ է, ինչ ասես, որ ինչ բառ ասես կսազի, անտանելի վիճակ է։ Քաղաքապետարանը հետաքրում է վերանորոգման հարցով եւ լուրեր կան, որ ինչ-որ միջազգային հիմնադրամ կօգնի։ Մարտադպրոցի տնօրենը նշեց նաև, որ անկախացումից հետո մարզիկների թվի աճ այստեղ չի գրանցվել։ Արդեն 20 տարի է մարզիկների քանակը 160-ից չի բարձրանում։ Հունիսից սեպտեմբեր ամիսները Հայաստանի ազգային արխիվի Սյունիքի մարզային մասնաճյուղի համար համեմատաբար ակտիվ շրջան է համարում։ Աշխուժանում է քաղաքացիների մուտքը դեպի արխիվային պահոց։ Այս տարի հունիս, հուլիս, օգոստոս ամիսներին մենք առհասարակ ունեցել ենք 155 դիմողներ, որոնց պատասխանել են դրական և բացական առումներով դիմումների պատասխանում։ Եթե ես համեմատելու լինեմ անցյալ տարի 2014 թվականի նույն ժամանակահատվածի հետ կապված, մի փոքր դիմումների քանակը պակասել է։ Նախորդ տարի այս ամիսներին ունեցել ենք 165 դիմումատուներ, այս տարի 153 ամիսների ընթացքում։ Դիմումները բազմաբնույթ են, այս տարի գերակշռում են հատկապես աշխատանքային գործունեության վերաբերյալ հայտերը։ Առավել քան անդրադարձել ենք Ռուսաստանում ՌԴ-ում գտնվող մեր համակարգացիների աշխատանքային ստաժի, աշխատավարձի չափի վերաբերյալ տեղեկանքներին։ Այս տարի հատկապես մեր էլեկտրոնային փաստաշրջանառության և Ռուսաստանի Դաշնությունից ուղարկված նամակների հիմնական նպատակը նաև անդրադարձել են, որը երբևէ նախորդ տարիներին այսպիսի մեծ ակտիվություն չի եղել, հատկապես տվյալ հիմնարկ ձեռնարկությունների անվանափոխություններին են անդրադառնում։ Այսինքն, եթե նախորդ առհասարակ ձեռնարկությունները կրել են անվանափոխություններ, հատկապես շեշտը դնում են նաև ղափան, կապան անվանափոխ, բնակավայրի անվանափոխության և հիմնարկ ձեռնարկությունների անվանափոխությանը։ Այս 155 դիմումներից ԱՊՀ երկրներ մենք այս ընթացքում 66 դիմում ենք պատասխանել։ Դա ըստ վիճակագրության բավականին մեծ թիվ է և շարունակվում է այս գործընթացը։ Կառույցի տնօրեն Արշալույս Փափազյանը համեմատականներ տարավ այս տարվա առաջին կիսամյակի և նախորդ տարվա նույն ժամանակահատվածի միջև։ Ըստ վիճակագրության նախորդ տարի առաջին կիսամյակում մենք ունեցել ենք 311 դիմումներ, այս տարի առաջին կիսամյակում 341 դիմումներ, որոնց մեծ մասը իհարկե էլի անդրադառնում են աշխատանքային գործունեության, աշխատավարձի չափի տեղեկանքների վերաբերյալ, դե բնականորեն պետական և մասնավոր սեփականություն հանդիսացող բնակարանների հոխհատկացումների, գույքի իրավունքների ձեռքբերման, այդ բնույթի հարցադրումներով մեզ ներկայանում են մեր քաղաքացիները։ Այնուամենայնիվ ամռան այցելուների թիվը տարվա 9 ամիսների համեմատ մեծ է։
Հունիս, հուլիս, օգոստոս եւ հատկապես սեպտեմբեր ամիսներին ավելի հաջողակություն մեծանում են, բնականորեն նրանք վերադառնում են Հայաստան, ձգտում են, որպեսզի ժամանակին գոնե հնարավորինս իրենք ձեռք բերեն այդ տեղեկանքները, այնտեղ ներկայացնում են տվյալ կազմակերպություններին բազավորվան, երբ իրենց կենսաթոշակի տարիքը լրանում է, իրենք արդեն կարող են, նրանք քաղաքացիներ կան, որ ասում են այս տարի չենք թոշակավոր, մենք դեռ 2-3 տարի ունենք, բայց քանի որ առիթ ունենք վերադարձել ենք Հայաստան, տեղեկատվությունը ստանում են, որովհետև մեր տեղեկատվությունը գալի ասել ժամկետներ չի պարունակում, նրանք կարող են ցանկացած ժամկետներում օգտվել այս տեղեկատվություններից, մենք տրամադրում ենք նրանց, եւ մեծ մասը իհարկե դրական առումով ենք աշխատում պատասխանել այդ հաջողությունների մեջ. Այս տարի մենք գրանցել ենք, որ շեշտը դրված էր մուտքագրել մեր կազմակերպությունների փաստաթղթերը, դե բնականորեն մեր երկիրը, մեր քաղաքը ժամանակին բավականին ենթարկվել է, այսպես ասած, հրետակոծությունների, շատ հիմնար ձեռնարկություններ այդ ընթացքում սեփական աշնորվել են, բնականորեն փաստաթղթերի պահպանության խնդիրը նորմալ չի կազմակերպել։ Երբ մենք հունվարին գտնում ենք Երևանում խորհրդակցության, շեշտը դրեցին, որ անպայման, ինչքան հնարավոր է, որտեղից հնարավոր է, գոնե այդ լուծարված սեփական աշնորված հիմնար ձեռնարկությունների փաստաթղթերը մուտքագրեն, հաջողվել է այս տարի համենայն դեպս 3 խոշոր կազմակերպության փաստաթղթեր նորից այսպես հայթայթել եւ ծրվել է Կապանի լուսատեխնիկական գործարաններ, Կապանի կոշիկի ֆաբրիկաներ, Սյունիքի թշնաֆաբրիկան։ Մեր աշխատանքը առավել արդյունավետ կլինի, եթե լուծարված կառույցների պատասխանատուները ժամանակին արխիվին հանձնեն իրենց փաստաթղթերը, ասում է Արշալ Լույս Փափազյանը։ Կան այդպիսի կազմակերպություններ, որոնք չեն ձգտում, չեն շտապում հանձնելու մեզ, մենք դրանց հետ էլ ենք բանակցություններ վարում, որ գոնե ժամանակին քաղաքացին մի տեղից տեղեկատվություն ստանա, ոչ թե հիմա մեկն աշխատել է լուսատեխնիկում, նույն քաղաքացին և լուսատեխնիկում է աշխատել, և ռելեյում է աշխատել, և էլեկտրոնում, հիմա գալիս է արխիվ, արխիվում միայն պահպանված է լուսատեխնիկը, ռելեյի համար պետք է փնտրի, էլեկտրոնի համար պետք է փնտրի, մեր ամբողջ նպատակն այն է, որ փաստաթղթերը գտնվեն կենտրոնացված ձևով։ Նույնը վերաբերում էր այս անցյալ տարի մենք հանդիպեցինք մարզպետարանի համապատասխան բաժինների հետ կրթության հետ կապված։ Հավատացեք, որ մինչև 96 թվականը դպրոցները և ամբողջ մարզի դպրոցները, երբ լուծարվեցին քաղ և շրջող կրթբաժնի փաստաթղթերը, հանձնվեց արխիվների, բայց շարունակությունը կարծես չէր երևում, հիմա քաղաքացին մեզ նամակ է գրում, ասենք թե մինչև 96 թիվը աշխատել է 3-րդ դպրոցում, 98-ին 6-րդ դպրոցում, 2000-ին 13-րդ, հիմա հավատում եք ինչպեսի բարդություն է, մենք միայն կարողանում ենք պատասխանել մեր մոտ եղած փաստաթղթերի, հաջորդ քայլերը արդեն քաղաքացին պետք է ստիպած մի նամակ այնտեղ գրի, մի հարցում այնտեղ անի, մենք եկանք մի եզրակացության, և շատ ուրախալի է, որ մարզպետարանը մեզ արձագանքեց, և այս նախորդ տարվանից և մինչև հիմա դեռ այս պահին էլ մենք շարունակում ենք մուտքագրել դպրոցներից փաստաթղթերը։ Այս տարի Սյունիքի մարզային մասնաճյուղը մեծ հաջողություններ է արձանագրել։ Այս տարի մենք բավականին մուտքեր ենք համալրել ենք մեր կազմակերպությունները, 3 լուծարված կազմակերպություն այդ մուտքարել, բերել ենք նախկին Քաջարանի և Ղափանի պրոֆտեղ ուսումնարանի փաստաթղթերը, մուտք ենք արել առաջին անգամ Կապանի ճարտարագիտական համալսարանի փաստաթղթերը, մուտք ենք արել թիվ 2 ավագ դպրոցի, թիվ 3 հիմնական դպրոցի, հիմա էլ արդեն շարունակում ենք դիմողները մյուս դպրոցների տնօրենների հետ այդ բանակցությունների շղթանը հիմա գնում, և սիրով մեծ ուրախությամբ նրանք պատրաստ են այդ գործընթացին աջակցելու, որտեվ սա առաջին հերթին կարծում եմ մեր քաղաքացիներին հեշտ և թեթև ժամանակին տեղեկատվություն տրամադրելու խնդիրն է։ Գոյություն ունի վճարման հատուկ համակարգ, որով առաջնորդվում են քաղաքացիները, և կախված այցելուի դիմումի բովանդակությունից այն կարող է փոփոխվել։ Պետության կողմից սահմանված գնացուցակներ կան, այդ գնացուցակների համար համաձայն տեղեկատվությունը ստանում է քաղաքացին, Հայաստանի Հանրապետության քաղաքացին իր աշխատանքային գործնեության վերաբերյալ բոլոր կարգի միայն աշխատանքային գործնեության տեղեկատվությունը անվճար է, բայց երբ արդեն այդ տեղեկատվությունը ցանկություն ունի ստանալու կարճ ժամկետում, արդեն վերածում է որոշակի գումարների,
Ռուսաստանի Դաշնության մեջ գտնվող բոլոր քաղաքացիները, անկախ տեղեկատվության ձևից կամ տեսակից, նրանք բոլոր վճարովի ծառայություններ են և գործում է որոշակի համակարգ, կարճաժամկետ, երկարաժամկետ, բայց կա նաև զեղչային համակարգներ և Հայաստանի քաղաքացիների համար, անկախ նաև Ռուսաստանի և այլ երկրների քաղաքացիների համակարգը արտոնությունների ծովտողների համար 50% զեղչակիր առ Մեր միակ խնդիրը աշխատանքն է ֆոնդատերերի հետ, ասում է արխիվի մարզային մասնաճյուղի տնօրենը, և իր գոհունակությունն է հայտնում պարտաճանաչ ֆոնդատերերից։ Իմ գործի հաջողության մեջ գտնում եմ, որ պետք է անպայման համալրվի արխիվները, փաստաթղթերի կորուստը չի լինի, չպետք է լինի։ Գիտեք, արխիվը ունի 4 սկզբունք. համալրում, հաշվառում, պահպանություն և հրապարակում։ Այդ 4 սկզբունքները պիտի գործի, եթե ես չհամալրեմ, չհաշվառեմ, չպահպանեմ, հետո հրապարակման չտամ, բնականորեն իմ գործը հաջողության մասնին։ Դե կարծում եմ այս տարիների ընթացքում մենք բավականի հաջողությունների ենք հասել, որ կարողացել ենք այսքան մտքեր։ Մենք քիչ 43,628 գործ ունենք, 209 ֆոնդ, մեր պայմանների համար սա բավականին մեծ թիվ է, հասկանում եք, դա, բայց էլի եմ ասում, դժվարությունները այն է, որ դեռևս կան հիմնար ձեռնարկություններ, սեփականատերեր, որոնք դժվարությամբ են կտրվում, այսպես ասած, իրենց մոտ եղած փաստաթղթերի։ Խնդիր է նաև ֆոնդերի և գործերի պահպանությունը, հատկապես ձմռանը։ Այսօր խնդիրը ջերմախոնավային ռեժիմս է, այսօր խնդիրը, այո, դա է, որ ես միշտ պահպանության ջերմախոնավային ռեժիմը, ձմռանը, մեր արխիվադարանները պարզապես գտնվում են ահավոր ծանր վիճակում, ջերուցման հարցը չի լուծվել, չի կարգավորվել, դե ճիշտն ասած նախադրյալներ կան, այո, երբ մեզ մոտ այցելեց մեր նախարարը, պարոն Արմեն Երիթյանը և մարզպետը, պարոն Խաչատրյանը, անկեղծորեն նրանք անպայման իրենց ուշադրության կենտրոնում կլինի, երևի այս տարի աշնանը, խորավի կամ ձմռանը, այս հարցը իրենց միջոցով մենք երևի թե պետք է լուծենք։ Այս տարի փորձելու ենք կիրառել լինել տեղերում համակարգը, ասում է զրուցակիցս։ Մինչ այժմ ես չեմ կիրառել այդ տենդենցը, այդ պրակտիկան, տեսնենք արդյոք մեր հիմնակ ձեռնարկություններում աշխատման փաստաթղթերի պահպանությունը ինչ վիճակում է, ինչպես են իրականացնում, այդ բոլորով հանդերձ հետո ես մտադիր եմ նրանց հրավիրեք մեզ մոտ, ասենք այդ ովքեր պատասխանատու են տվյալ արխիվների փաստաթղթերի, ասենք կադրերի գծերը, հաշվապահությունն է, քարտուղարությունն է, այնտեղ ուսումնասիրելուց հետո նոր բոլորին իմի բերենք այստեղ մեր աջակցությունը։ Չնայած մենք տարեկան տարվա մեջ մի քանի անգամ տարբեր արխիվներ ենք այցելում, մեթոդական օգնություններ ենք ցույց տալիս, ու ինչքան անհրաժեշտ է։ Այս ամենին զուգահեռ կառույցն իրականացնում է նաև բեռնաթափման ծրագիր։ Մենք նաև բեռնաթափման ծրագիր ենք իրականացնում, բավականին գործեր հիմա մենք բեռնաթափում ենք, 1964 թվականի արդեն հրամանագրքերն ու աշխատավարձի ցուցակները արդեն ենթադրել կառավարության որոշման 50 տարվա պահպանություն ունի այդ փաստաթուղթը, դե 2015-ին լրանում են նրանց 50 տարի, մենք բեռնաթափում ենք, նաև բեռնաթափման խնդիր ունենք, նաև ասենք լուծարված հիմնակ ձեռնարկությունների, քաղ և շրջող կրտվաժինների և հրամանագրքեր կան, և աշխատավարձի ցուցակներ, և քարտեր, մեկը պահում ենք, մյուսը արդեն ավելորդ փաստաթղթից, պետք է բեռնաթափվի։ Այստեղ միայն թղթեր չէ, որ պահվում են, ասում է Արշալույս Փափազյանը, և ավելացնում. Այս պատերի մեջ բազում մարդկային ճակատագրեր են պահվում, ինչու ոչ մի ամբողջ մարզի պատմություն, ուստի պետք է պահենք ու փայփայենք դրանք։ Արդեն մի քանի օր է, ինչ Կապանի պետական թատրոնում մեկնարկվել է աշնանային 80-րդ թատերաշրջանը, որի շրջանակներում հանդիսատեսին սպասվում է բազմաթիվ անակնկալներ։ Թատրոնի անձնակազմ այս թատերաշրջանը բացելու է ուրախ դրամատրությամբ։ Շուտով բեմ կբարձրանա դրամատուրգ Արշակ Սեմրջյանի վաճառվում է «Տղամարդ» կոմեդիան, իսկ մինչ այդ հանդիսատեսը հնարավորություն կունենա կրկին դիտելու «Պրոշ-պրոշ ինչի երազը» կատակերգությունը, որը թատրոնի բեմում կլինի սեպտեմբերի 10-ից հետո։ Երեկվանից սկսեցինք Արշակ Սեմրջյանի նոր գործը, կոմեդիա, դրությունների կոմեդիա, որ ուզում ենք նոր կոմեդիա միջամսավերջը պատրաստում և հանդիսատեսը դատի ներկայացնենք բարձր դրամատուրգիայում ուրախ ներկայացում։ Հետաքրքիր ամիսներ են սպասում, հանդիսատեսի համար նոր ներկայացումներ, գիտեք, անցյալ տարի մենք բեմադրեցինք նոր կոմեդիա «Պրոշիչի երազը», որը չասրեցինք
խաղալ արձակուրդից առաջ էր, դա նորից հիմա փորձեր ընդանալու, թարմացում ենք ավելի բան ձևով ներկայացնելու։ Հոկտեմբեր ամսին Կապանի պետական թատրոնի անձնակազմը ներկայություններ է խաղալու նաև Լորեցի հանդիսատեսի համար։ Ստացանք հրավերք ժողովրդական արտիստ Վահե Շավերդյանի հրավերով, քանի որ Հովհաննես Աբելյանի 150-ամյակը հոկտեմբերին լրանում է, և մեր Եվգինիի ներկայացումը իրենք պահանջեցին, իրենք դիտել են ներկայացումը, որ անպայման մասնակցենք կիրովականում այդ ներկայացումով։ Մենք հոկտեմբերի սկզբին կգնանք Լոռի, կիրովական քաղաք, և կարծում եմ ամեն տարի, գիտեք, Լոռի փառատոն են լինում, այդ շրջանակներում նաև կտանենք մեզ այդ երկու ներկայացում, որը նպատակա հեղավ կխաղանք, և Աստրովսկու Ամպրոպը և Սամվել Խալաթյանի փակուղուս այն կում։ Մարզկենտրոնի թատրոնը զուգահեռ նախապատրաստվում է տոնելու նաև իր հիմնադրման 80-րդ տարին։ Այս տարի 80-ամյակ թատրոնի դեռևս չեն կարողացել հանդիպել մարզպետին, վերջնական ճշտելու, թեպետ գրավում ենք, զեկուցել ենք վարչության պետին Հովիկ Ալեքսանյանին, որ պետք է մարզպետի հետ հանդիպումը մեր կայանա, որոշենք հոկտեմբեր ամսի երկրորդ կեսին, թե նոյեմբերի սկիզբը։ Դա իրենց մոտակավորերը կճշտվի, թեպետ Երևանում է, ես հանդիպեցի Տատիրական գործիչների միության նախագահ Հակոբ Ղազանչյանին, որը որ իրենք էլ պատրաստ են մասնակիցնելու, ինչու չելավ առաջարկները, որ Երևան քաղաքի ճանաչված արվեստագետները, դերասանները մասնակից են մեր 80-ամյակին։ Մարիա քաղաքից ինչու չէ, 3-4 օրը լավագույն ներկայացումները, դա ներկայացումը արդեն Սունդուկյանի մարդ հատուրնը, իրենց համաձայնությունը տվեցին բացման արողության իրանք գալ, առանց որևէ խնդրի մեր հանդիսատեսի, մեր թատրոնին շնորհավորելու համար, որբերը հետաքրքիր ներկայացում է, լիլավ հետաքրքիր կոմեդիա ժամանակակից, և ինչու չէ, մանկական որևէ սուրպրիզ կանի Ջյուզ Պատանյանի ծածկի թատրոնը, նաև ներկայացում Խաղան Պարոնյանի թատրոնի կոլեկտիվը։ Իսկ նենց անհատ դերասաններ ճանաչված հանրապետությունում պարտադիր գալու են իրենց խոսքով, իրենց շնորհավորանքներով։ Կամո Արզումանյանը նշեց, որ այս թատերաշրջանում ևս շարունակելու են բարեգործական ներկայություններ խաղալ Հայաստանի և Արցախի զորամասերում։ Պաշտպանության նախարարության համաձայնությամբ, գիտեք որ ամեն տարի թատրոնը այցելում է բանակ, և այստեղ զորամասեր կմտնենք նոր ներկայացումով, և փակուղի և նժդեհ ներկայացումներով կմեկնենք նաև Արցախ։ Կարծում եմ անցյալ տարվա մեր թատերաշրջանը շատ հաջողած էր մեզ համար, թե կադրերի, թե ներկայացումների առումով, թե մրցանակների, թե Մարիա քաղաքում մի 2-3 արդեն հյուրախաղեր, դա շատ քիչ, վերջի ժամանակ քիչ էր լինում, ու արձագանքները շատ մեծ եղան մեր թատրոնի անվան հետ։ Կարծում եմ, որ նույն թափով պետք է շարունակենք առավել ևս ակտիվացնելու, ավելի բարձր մակարդակով մեր հանդիսատեսին, քանի որ մեր հանդիսատեսը շատ խստապահանջ է հանրապետություն, դա բոլոր գիտեն թատերական աշխարհը, պետք է այնպես անենք, որ հայ հանդիսատես թատրոնի մոտով հպարտ քայլի։ Այս թատերաշրջանը ևս նախորդին նման լինելու է հետաքրքիր ու բովանդակալից, նշեց թատրոնի տնօրենը։ Այսօր առավոտյան համացանցը հեղեղվել էր Հարևան Ադրբեջանում տեղի ունեցած երկրաշարժի մասին պատմող տեղեկատվությամբ։ Ավելի վաղ հաղորդագրություններ տարածել նաև տարածքային կառավարման և արտակարգ իրավիճակների նախարարությունը։ Տեղի ունեցածի մասին մանրամասն տեղեկատվություն ստացանք սեյսմիկ պաշտպանության հարավային ծառայության գործադիր տնօրենի պաշտոնակատար Կիմ Բադալյանից։ 29 թվականի սեպտեմբերի 4-ին տեղական ժամանակով ժամը 8:49-ին Գրինվիչի ժամանակով 4:49-ին Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և արտակարգ իրավիճակների նախարարության սեյսմոլոգիական ցանցերը գրանցել են երկրաշարժ Ադրբեջանի տարածքում։ Երկրաշարժի էպիկենտրոնը գտնվում էր Շեքի քաղաքից մոտ 30-35 կիլոմետր դեպի հարևելք։ Էպիկենտրոնը ուժգնությունը կազմել է 5.3 մագնիտուդ, որը համապատասխանում է 7.8 բալի։ Երկրաշարժը տեղի ունեցել 10 կիլոմետր խորության վրա, ուրեմն ստորգետնյա ցնցումը արդեն ասեցի մոտ 7.8 բալ ուժգնությամբ։ Երկրաշարժը զգացվել է նաև Հայաստանի տարածքում, սկսած հյուսային մասից Ստեփանավան, Վանաձոր, մինչև հարավային ուղությունը, մինչև Մեղրի, Ագարա քաղաքներ։
նշված վայրերում երկրաշարժի ուժգնությունը կազմել է 2-3, 3-4 բալ, կոնկրետ Երևան քաղաքում 2-3, Կապան քաղաքում 2-3, ինչպես արդեն նշեցի, Կապան քաղաքի Աչախլու և այլ թաղամասերից մինչև Սովխոզ տարածք, ընդհոպ մինչև Ասվանի, Կուժանի, Սայդ գյուղերը զգացել են, գյուղի բնակիչները զգացել են երկրաշարժ տատանումները։ Քանի որ նման ցնցումները շատ հաճախ ուղեկցվում են բազմաբնույթ խոսակցություններով ու հատկապես խուճապով, ուստի Կիմ Բադալյանը անհրաժեշտ համարեց հայտարարել, որ անհանգստանալու կարիք չկա։ Մեր երկրի տարածքը գտնում է սեյսմաակտիվ գոտում, այնպես որ խուճապի մատնվել պետք չէ և զարմանալել պետք չէ, որովհետև մեզ մոտ սեյսմիկ իրադարձությունները միշտ եղել և կլինեն։ Որքան շատ են թույլ և միջին սեյսմիկ ցնցումները, երկրաշարժերը, այնքան դա օգտակար է երկրակեղևի ներսում կուտակված էներգիան ուժգնությունը և լարումը թուլացնելու համար, այնպես որ դա մեզ համար ավելի լավ է սեյսմիկ տեսակետից, որ լինեն միշտ թույլ երկրաշարժեր։ Նու զգացողությունը էպիկենտրոնում ճիշտ է բարձր է, բայց քանի որ մեր մոտ շատ քիչ են զգացել, դա մեզ համար օգտակար է լարվածության իջեցման տեսակետից։ Երկրաշարժի հետևանքների մասին ադրբեջանական կողմը որևէ տեղեկատվություն չի տարածում, միայն պետք է ենթադրել, թե 7-ից 8 բալ ուժգնությամբ երկրաշարժի դեպքում ինչ կարող է տեղի ունենալ։ Մասնագիտներն 7-8 բալը ընդհանրապես ավելի չեն, այած ինչ կարգի շինարարություն է տվյալ տարածքում կատարվել, կապված սեյսմիկ նորմերի, շինարարական նորմերի հետ կապված, տվյալներ չկան ավերվածության մարդկային զոհերի մասին, մենք տվյալներ չունենք։ Հետ ցնցումներ կլինեն թե ոչ, Կիմ Բադալյանը դժվարացավ պատասխանել։ Իդեպ սեպտեմբերի 3-ին ժամը 20:11 երկրաշարժը գրանցվել նաև Թուրքիայում, Բայազետ քաղաքից 30-ից 40 կիլոմետր հեռավորության վրա։ Ուժգնությունը կազմել է 3.2 տասնորդականից 3.4 տասնորդական մագնիտուդ, որը համապատասխանում է 4 բալի։